Maker? Gravity? Was sind schon deine Leute? Lüste sei, wenn sie das Tüll darüber teilen. Tutze, an deine Liebe, ich habe welche. Ich nach Schaus ist, was sie mich gewählt haben. Gerade sie hat seine Kurse erzählt. Pari Gumbaron. Generek ses hakarelus. Tutze, an deine Liebe. Ich nach Schaus ist, was sie mich gewählt haben. Gerade sie hat seine Kurse erzählt. Baron, gelesegin zi? Ame merkisan khule. Baron, ink nashajiz posi mech kervet sa tursa. Gernam sere na tsayne korza zed. Ամանցը իր ընտանիքին ապտրասիրերում վրա չեր փորձեր։ Պարոն, անգամը
Գարմիր խաչի հանքանակության համար երկու ծերացած օրիորդներ եկան, ոտքերն ու վրա գրավեց կատակելու համար։ Մեծ խնդիր էլավ, բուսակալի ինքույրերն էին, ամբողջ գյուղը մեր թևը ելավ, նույնիսկ ճամփան աշխատող գործավորները խուճապի մատնվեցան և փախան։ Ադոր համար ծերդան թիմացի ճամփան խորդ ու խորդ վիճակի մեջ է, ես ատ նկատեցի, Օտոս ատ նկատեց, բայց բան մը գա, որ միտքս զգաշացրեն, եթե ձեր ամուսին աջ ու ցախ կգրագեր, ինչպես կլա, որ այս դան բնակիչները չեն արթնցած։ Բոլորն էլ քնածած են, գյուղը ամեն մարդն ամուխ կբարգի։ Տասնը մեկը տասը կանցի, մտի գրեք, ես կղացավ չեմ սիրը, շուլով գյուղը վերատարնամ, երբ պերանս չեմ բանար, բատվոխոս, ես կացի։ Բարոն, բարոն, դուք ամենին կարևոր եմ օրնակ։ Ինչ։ Դուք այլևս այս տեղը չեք գնա վերանալ։ Ինչու։ Ինչու, որով է դեև ձեր ինքնաշարժը ինտանս դիմա ծեղի մեջ խրված է, ոստիկանությունը ապուս չէ, ձեր մատքին հետքերը վիրի կրտնե հոս և ամեն դեղ։ Աս ինչ խայտարանություն է, իրև կամաց է ագամա որեմ հոս կամված եմ։ Կեցե, կոն է գրնամ ձեզի օգներ կիչմը։ Կիչմը։ Այո, ինտնաշարժս կվերատարնամ և կարոր ճանգը սպասեմ։ Կարոր ճան։ Այո, կարոր ճան ետ կվերատարնամ և բոլոր կատրցրեմ, բոլորս միասին կտտնեք, ձեր ամուսի իրը սպանդված, ով սպանդեց, կաղնի, կիշերայի կողը, ավասակնը։ Ինչու կուզեք ինձ է օգնել։ Ինչու։ Այո։ Քանի որ իր սրվի մեջ մգրջված գավարները վերջ չրին իր անդամալույս վիճակին։ Եվ հետո ձեզ համակրելի կտնեմ։ Ներեցեք, բարոն, ես այդ տեսակ խոսքեր լսելու սովորությունս կորս ընծուցած եմ։ Շնորհակալ եմ, որ կփորձեք ինձ է օգնել, բայց ես պետք երազիս կինը վճարեմ։ Ալու, ոստիկանությունը արդի։ Ներեցեք, մի երազարեք, մեր չգա ծերյակը պարդի մեջ անցնեք, ուրի սևով գրնակ դուրս կար ուրիշ անցավորմը կտնելով և այս դուն է դուրս մեկը, այդ։ Ինչպես։ Ձեր ամուսին անտամարույս է, և նույն ժամանակ դարորինակ, կտնենք հաստակ դշտամիմը և ավալացնենք, որ վրե ռիշարը սպանդված է վրե շխնդությամ։ Ադիկա Եվ այսպես ով գտարնան, նա հախնամության գրգած վգան։ Բայց պարոն, ոստիկանությունը այն ժամանակ գրնա ամեղմը ձեր պագալել։ Ա, ոչ, սրիգա չէ, լավասկծեք միտքս, ասոր մեջ հետևյալ ընարամդությունը գա։ Հիմա առակ մե ինձի դվեք այն մարդոց անունները, որոնք տշտավական սկացումները մեին ռիշանի անձել։ Մեկը չեմ գիտեր, բարոն։ Իր ապրիգեի որսի ինգերները մեկ օրինավյալ։ Ռիշանը չղային էր, այո, բայց գործի մեջ օրինավոր և ուղամիտ էր։ Նա, ուրիշ տշտամին բերիք կենք մենք։ Ուրիշ մեկը… Ուրիշով… Անգամ ճարտարապետ մգար, որ այս տունը վերանորոգելու համար ռիշարը անոր հատակակիցներ գրծել տված էր, պատ չեն վճարած… Ավոչ, ավելի կուն բաճարմը պետք է, ավելի մարդկային, ավելի… Պաստապան մգար… Ավոչ, պաստապանները իրենց հաճախորդները գկողնան, չեն սպաններ… Ուրիշ մեկը չեմ գիտեր, բարոն… Մեկը, որ ռիշարին հետ վեջ ունեցած ըլլա, տադի ինգած ըլլա, գրիմը, արգածմը… Կտա… Ասկե չորս տարի առաջ ռիշարը հաճողած էր ձեր պերել անդամալիցներու հատուկ ինքնաշարժ վարելու արդոնաթիվ, կնած իրեն ամար խոշոր բույկ մկնեց, շատ սուղքինով, առանց ոտկերում, միան ծերքերով, արձարդութի կացած էին Արկաշոն, հոն ռիշարը խեն միան պարիչ է արդոնակիրը ծերկեն արդվեցավ։ Միան։ Այո, որով է դե հիվանդավահույին, որ թողը նստաց էր, վգայեց թե տղեկն էր, որ վազածադեն եգած է, անին դեր ունդավ ինգած է։ Միշտը։ Կախնիք, մարդ չետքիտ էր,
Ոչ ոք քաջություն ունեցավ դատավարության ներկայքը դնելու։ Իսկ դրեկին ծնովքը։ Ահ, երջերս խելագարած էին։ Հայրդես էն դատարանի մեջ սպառնացած է։ Քեզ պիտի սպառնեմ ասելով։ Ահա։ Մեր ուզած մարդը ինքն է։ Ուր է հիմա։ Օ, անգի վերջերևցան։ Կանադացի մն է, որ արձակուրդի եկած է գնդան եւ դրեկին հետ։ Ինչ դժբախտություն։ Մարդը եւ գինը վերադարձան Կանադա։ Մեր ուզած ոճրակորձը ինքն է։ Այդ մարդը 4 տարի սպասել է իր գվերատարնա եւ իշարը սպանել։ Մինչեւ որ ոսիգանությունը ասի Կանադա, մենք Երուսաղեմ կշանի։ Անունը ինչ է։ Անունը անգլիական անունն է Մակ Մանանունը գյով մամա ինչ է անունը Մակ Չոք կարևոր է դիքի մետքե շեն Մակ գինես Ոչ ոչ Մակ գոնա Ոչ Մակ գոնել Մորցած եմ բարոն ճիշտ Լավ նկարագրեցի ինչ ես ակնայինը Միջա հասակ թուղ տեմկով Սովորական մարմինը Մանդյակի պես մորուք ուներ Ահա Արգացի տվական երբ է Արգացը 16 ունիս Շատ արագ թուղ դեմոկրատ եւ քաշունի Այո հոն տարակին մեջ Ոչ մեկ բանի մի տպա Ձերմատներով հետ կեր ավելի արագ ընթանա։ Ինչպես ավելի արագ։ Հիմա գազ կնակ։ Իսկապես չեմ հասկանա թե ինչու գուզակ ինձ օգնել։ Ինչու։ Ես ալ չեմ գիտեմ։ Ես շատ սկայում մարդ եմ։ Ինչպես ասեմ։ Հանգարց, ձեզ օգնելու սկացումը սարտունցավ։ Իմ արեմ, չէ։ Ունիս 16 Մեր հաշիվը փակված է։ Սերգե, ամեն դո։ Ինչ է։ Գայցան մնա։ Գայցան։ Իմսե, իմսե։ Ալլա, բոլարը լե գարե։ Իմսե։ Դուք շատ շատ ազնիվ եք։ Կտասեր բարոն ինչ էր ծեր անունը Ստար Միշելը Ստար իս ծերը Լարա Վարնե Ինչպես երևի ծերը բոլորը գնացած են Այո Գեսուրը խորուն կունունի իսկ ճշմերը հիմնաբանի սենյակն է իսկ երկրորդ հարկը Ֆրանսուայի սենյակն է Դուրս Ինչպես։ Ձուկ դրանոնի։ Այո։ Բայց ոչ Ռիշարեն։ Ես Ռիշարեն առաջ ամուսնացած էի մարդու հետ, որ զիսլքեց։ Եվ Ռիշարին էլ ամուսնացա Ֆրանսվանան որթեքրեց։ Ուրախությունս անսահման էր։ Բայց արգացեմ իդք։ Ֆրանսվան շատ արագ կմեծար, դամ մեջ կվազվեց։ Իսկ Ռիշարը դուս ոտքերում գնախանցեր։ Քանի տարեկան էի մացել դրան։ 17։ 17։ Չեմ ավադար։ Ես աչեմ ավադար, գրիտը իմ հասակս ունի։ Զենքի նորվազերը լսած է լալու է։ Հա, ոչ։ Ինչու։ Հանգարելի է, որովե դեպ տեղեր գուդակ իրեն, կնարդիցի չտեղեր։ Իվանդ է։ Այո և ոչ, Ֆրանսուա փոքր ավին մենենջիտ ունեցավ, պարոն Ստարու, ես այլևս ձեզ փամը չեմ գնարպա հետ, ես Ֆրանսուային համար է, որ այս տունը չլքեցի, ինչ պիտի լարի վիճակը, Ռիշարը զինքս արտապեցներ։ Ադոր համար ուրեմն ձեր ամուսինը կսպառվարձե վրա։ Այո։ Արդյոք այս գիշեր ձեր դուղում մասին պամը սա, որ վրան գրագեցիք։ Այո, այո,
հանգած հայտնեց է Ֆրանսուան պիտի գրկի հոգեփուշարան։ Ռիշարը իր հայրն է օրենքով։ Այդ որոշումը արած է ինձ չարիք հասցնելու համար։ Անխիղճ։ Չտարօրինակ է Գյանքը։ Դուք հազիվ քանի վարգյան էի վեր ոսեք։ Այնպես սկսկամ թե ցեզ երկար ատենեի վեր կճանչնամ։ Ես ավինպես։ Եվ այդ պատճառով է, որ հանգած ցեզ օգնելու սկացումը սարկուցա։ Տերա, ոտքի եղ։ Ինչ որ բադայեցա, ես մորցա։ Զերո այն ես եսին։ Դու գալ նույնպես էր։ Իսկ հիմա պատրաստվին ձեր ինքնապաշտպանությանը։ Ինչպես։ Շուտով բերեք։ Ռոբ նշան մարկեք։ Կացեք ձեր գեսուր մորթուրը զարգեք, որևէ բան ուզեցեք, գրանցուսի շերմը։ Աղմուկր եք հիվանդավահույն արդընցներում։ Մնացածի ինձ սկեցեք։ Ինչ մի դրեք։ Երկու կամ երեք անգամ պիտի գրագեմ օդը, որ գարձեմ, որ այդ ժամանակ է, որ Ռիշարը սպանված է։ Հետո ես կպահջի, դուք կբորակ կգանչեք, բոլորը կարծնցնեք, և կգտեք ձեր ամուսինը սպանված։ Կհասկնամ, իրական ոչիլի և դեղ ցարվածներում միջև ժամի փոփոխություն։ Այո, ադրճանակը բարդես գրդել, և երբ ոստիկանությունը կտնե, պիտի ես ռագացնեք։ Երբ ոստիկանությունը պիտի ես ռագացնեք, այդ մաքն է, որը սպանած է Ռիշարին իր սեփական զենքով։ Արաք և փուրն բեջիմը վերջը քանադացին զինակապրած է Ռիշարը և զինք պահած, սպանած ու պահած։ Հասկացա, մինչև ոստիկանությունը թերկեր իրականի մեկ ժամանակ կշահի։ Ես վերել եմ։ Ա, ձեզի չորս վարյան ուդա միան։ Հաջը բարեմ ուրեմն։ Լավ։ Պարոն Սկարոն, շնորհակալություն։ Ադիկա վեր չգտեսնենք։ Ոստիկանության հերացայնելու ուժ չէ, չեք սխճար։ Ոչ։ Ձեզ այս տեսակ արգազախնդրությանը մեջ մտցուցի։ Անձավորը մեկ էլ ասել։ Պիտի կամեն։ Լսեմ, ինքնաշարժը սպոսի մեջ խրվեցավ։ Ինչ պատահել է, դժվար բան չէ, հա՞։ Պահեցեք ձեր արժանիքը։ Ինչ անդաների օդ է։ Այդպես մի սեք, Միշել, շնորիմ այս օդին, ես կդա հարեգամը, անագնգալ հարեգամը։ Անջորնի մնես, քնա մարգե։
չունիս։ Ռիշա, Ռիշա, Իվոն, Իվոն, եկուր ասերմը սրսկ է։ Ասի չանդանելի ոտ է։ Ասիցի, եկուր, Իվոն, շուտ եկուր։ Չկա։ Շուտ, շուտ, չի շարժիվ, անակստություն ունեցած է գարձես տեղ։ Լույսը պաց, աղջիկս, լույսը պաց։ Շապի իմ վրա, արյունդա։ Բարոնը մերած է, մերած, Ռիշարս մերած, մի տպնար, ոչ մեկ պանի մի տպնար, չավորշ է, բարոնը անցնած պան եղած է, ոչ, սպաննած է, ինչ մորացի, աստվածին լարա, իչին շուր, Ռիշարը, չմատա հերև,
Ոչ, սուրջեն ազզվեցա, տասը ապխվեցի։ Սուրջ մկարնեք կապիք են։ Հաջույքով, քրերիտներս ամպողջացնեմ։ Վգան, ոտոն ծեղի մեջ խրած բարոն ուր է։ Հոսև կապիտեն։ Օներողություն, դերիարկին սամպողջացնելու համար ձեզի մի քանի արդյուններ երս ունի մնելի։ Ես երտամ սուրջ բերեմ։ Քեշ գիշեր մնե, չէ։ Այո, շատ քեշ։ Ձեր անունը Ստարո, Միշել Ստարո, անգլո-իրաքյան ընկերության պաշտոնյա, ճիշտ է։ Այո։ Հուսամ չեք նեղվիլ, ձեր մասին երկություններ ուզեցի ձեր ընկերութենեն։ Շատ բնական է։ Ուրեմն դուք ոճրագործին փախչիլը տեսա։ Այսինքն փոթորի մեջ մեգոնը փախչիլը տեսա։ Այս անձրևին դա գիտեք։ Երևակայեցեք, որ Հոսե Գազադենից քիչ մնաց, որ մեր օտոնալ ցեխի մեջ խրվեր։ Ես ալուզեի այս կողմերը դումը կներ։ Մտահոգի չէ։ Օ՜վ ոչ, ամեն դեղ նույնն է։ Հուսամ չեք հրաժարիր ձեր ծրակեն։ Քեղեցիկ եւ գիրեք։ 12 տարի է դեր իսոս կապի։ Հա։ Լավ։ Ասեք քնդրեմ։ Ինչ է ձեր բաշխոնը անգլո-իրաքյան ընկերության մեջ։ Եգրաչապ է, բայց 6 ամիս է վեր եգրաչապներում քննի չեմ։ Կարյունի կապիտանի վես բանան է ուրեմն։ Դիգին վարնեց ես մեկը խնդրե, որ օգսեք իր դղան սենյակ հարցրացնելու համար։ Հարկելի դիգին, ծավակցություններս։ Շնորհակալ եմ կապիտան։ Եթե գարդունեի, ուզեի Ֆրանսվան առաջնորդել իր սենյակը։ Գուզեմ մնալ։ Կընտրեմ երիտասարդ, ըմպոստության պետք չկա։ Հոս ես եմ հրամայողը, օրիորդ Իվոնը քեզի պիտի առաջնորդել, քացեք։ Բայց հայտություններ ունեմ ունելիք։ Քեզի գտամ չեմ, եմ պետք կլա։ Եգուր բանով հայտ։ Հաշտեր կատ։ Հրաման կետ կատ։ Աստվան ուչ մը տնորակաս մեջ։ Օրիորդ Իվոն վերա վգայան Իվան Փաբաունի։ Ուրիշ սպասավոր չկա այստան մեջ։ Ա ոչ ոչ, մենք քյուրեն հերու գաբրինք եւ ամուսինը սիրատ խառնվածքով։ Այո, այո, մեր երկու սպասավորներ այս արավով չեգան նկագեն։ Դիգին Մայդվարնեն ինչպես է։ Շատ քեշ եմ։ Փայցադիկա կարևորություն ունի։ Հավատացեք դիգին, անգերտորեն ես մեկ կամ մի ան կարևոր է հարցակնություն։ Գուզեմ որ արդարությունը ճշմա այդ մահ Գրեգորը։ Դու կոգմին ես, ես կկանեցնեմ հարցակնությունը։ Նա պետք է գտնեն կանադացի Մակ Գրեգորը, որովհետև առաջին կասկածենին է։ Պետական դարագուզարանը պիտի ճշտե, թե կորցածված ադրջանան գարիս հարավոտ բարդեզի մեջ գտնվածն է, թե ոչ։ Երկրորդ, կազմատիվ մատնաերկեր կտանգ այս սալոնին մեջ, գնեցիներում ատերում հետքերն են, ու նաև ծերը բարոն, ծերանունը։ Ստարո, Միշելը Ստարո։ Լավ, մնացած երկու մատնաերկերը, որոնք դագավին չեն ճշտված, վստահ ապարգվածքանին ոճրախորց Մակ Գրեգորին։ Ինչ, չճշտված հետքեր կան։ Ուր, մեկը բարին վրա, մյուսը բաղուհանին եզերքը, երկուքն էլ նույնանման ոճրախորց Մակ Գրեգորի մատներուն հետքերն են։ Կապիտան, ներերևս ուրիշ մեկն է, բարդիզբանը, գատնավաճանը, բարեգամը։ Ադիկա շուտով հայտնի գլա։ 4-5 օր է վեր մեր տունը մեկը եկած չէ։ Գզարմանան, որ Մակ Գրեգորը ծերնոցներ չէ կործածած։ Վրեժխնդրության մոլուցկի են անպայմանը կորածած։ 4 տարի վերջ անշուշտ մտածելով պատրաստեց ոճիրը։ Խեղճ դժբախտը, որ հանդգնած է արարքը ստորակել, դեմտեն կդրդված դարերով։ Ոչ, ես այս նամակը շատ արդարոց կկտեմ, քրետ է անհավատալի։ Ես աճ եմ սիրել, երբ մեկը շատ հանցավորի դեսք ունենա, գարդիս մեկ ու կտին խնդրալ։ Այո, բայց որու կտին։ Հունիս 16, մեր հաշիվը փակված է, թերթի դարերով քրված նամակ կունենա։ Լավ, եթե բարոն Իշար հանցավոր չէր այդ փոքրիկ տղերի մահվան մեջ, ադիկա գծանացն է տկուն օրը խենք արարքը։ Բարոն Իշար այդ արգածի մեջ հանցավոր չէ։ Ես իր հետն էի երբ դեռ կվադարեցա, այսինքն բարոն Իշար է գծիրեր արարքը, բայց այդ օրը հանցար է։ Մեկ քավատ իսկ չեր խմած։ Խմելու սովորություն ուներ։ Ոչ, ասել գուզեմ շատ հանդարտ անցանք կարողի են։ Փոքրիկ Գրեգորն է, որ ներվեց ամանին ներունդա։ Այս բոլորը սիք հարցակում կանալ։ Աշուշ, նույնիսկ ստորակրեցի։ Եվ ադոր համար վճիրը շատ խիստ չեղավ Միշարին համար։ Ամուսինս սկզբունքի համար ծանր դուքանք մը վճարեց և վարիչի արդոնակիրը ծերքեն արդնվեցավ։ Լավ, իսկ տուն հայրը։ Օ՜, վիշտեր խելակարած կապիտեն, սպառնաց սուսկալի բաներ սավ դատարանի մեջ, քեզ պիտի սպառնեմ սավ։ Ադիկա կարևոր է կապիտեն, լոտակրեցեք։
Գնոտակրեմ։ Օրիոն Իվոն, երկար ադենեի, վեր կծարայ եք բարոն Ռիշարի։ 6 տարի է։ Օրիոն Իվոնը մեր կովարի, Ռիշարի ող պերկանա միջավ եմ վերջ։ Օրիոնը միշտ եղած է աշխատասեր եւ բարդաճանաչ։ Ես կեր աշխավոր եմ իր անցնու պատվախնդրությունը։ Շնորագալ եմ, դիգին։ Լավ, յուրականչուրիդ ունիմ անձնական արձուններ, բայց գնախնդրեմ առանցին։ Ալո, այո, այո, ոսե, մեկ վագյան, ձեզի համար է կապիտեն։ Ալո, այո, մարդը ինչ կա։ Ով, քրողը դանի, այդ էր բադաս։ Այո, այո, ես ոս կործով եմ եվ շատ կարևոր։ Մեկ վարգյան, մեծ աղետմը, կամյոմը ջզմեր են անկավետին դղում ոտոն։ Աստված է։ Եչ եմ գնամ, երբ մին ադին երբ ուդեղը լալ ինչպես սնեմ։ Մեկ վարգյան, մարդը մի կործեր, ասեք խնդրեմ, կիչ առաջը սիկ տեք հնիչերու կնիչեք։ Ոչ, երկրաչապներու կնիչ։ Նույն պանն է, արեք ասիգա։ Ինչ է։ Նոտակրության տետրագս է, ոս վիրիքրել, ոս անցած ստարցածը անպողջության։ Նույնիսկ ձեր գլուխ են անցած բոլոր հարցումները, հարցուցեք ներդաներուն և պատասխանները այս տետրակի մեջ նոթակրեցեք, օքեյ։ Բայց ես մի այն մգամնեմ։ Ճիշտ Ադոր համար դուք անաչար գլակ բարոն Ստարով։ Եթե մերժեք ինձի օգնել, ձեզ չեմ գնալ արձանագրել որպես թիվ 1 վգա, այդ թիվ 2 գասկաձևի, ձեզ կրնեցի չէ։ Ես մի այն վգա եմ։ Վգա ասածս փոքրի արձակնությամբ։ Երեք կարողջամին վերաթարնամ։ Ադիկային դիզայրաստիճան մեղացուցիչ է։ Ուկամ մարդըն։ Բարոն Ստարոն հոս արկելապակված է ոստիկանության հրահանքով։ Մարդ դուրս չել է, ճանկուն վրա էր ես ոստիկանը կրած եմ։ Ես չեմ գրնա։ Սիրելի բարեկամս, մենք ոստիկանության մեջ արած մունի, որ ամեն ինչ կարդարացնենք։ Երբ գեղդոտ լատեր կան նվալի, մեկը պետք է հանցնանի չուրդակցնելու գործը։ Ես միայն… Դուք միայն վգամել եք, հինգ անգամը սիգարտ եմ, կարձես կվախնակ, որ մորնամ։ Մի վախնա, ես հան չեմ մորնա, երբ հետ։ Ես շատ նեպած եմ, որ կապիտեն մենք եցա։ Ձեզի խորուրդ կնամ, որ չի մտավորվի, ուրիշ ինչ կնամ գնել։ Շնորհակալություն բարոն Ստարով, որ ընդունեցիք մեզ օգնել։ Պիտի ուզեի, որ ոչիրը լուծվեր և ես ամեկնեին։ Կապիտենը հիմար չէ, ոդարությունը զորավոր է, բոլոր ճշմարտությունները դագավին չսվեցան, բայց պիտի իսվին։ Լարա, դեպտեղին ես, քնակիչ ման կստացիր։ Հոգնությունս չեմ սկար այլևս, բայց քեզի հաջիկ պատճառելու համար կմեկնիմ։ Սիրելի Իվոն, քնակ հավատը սուրճի է պետ, բարոն Ստարոյին։ Ա, ոչ, շնորհակալ եմ, չեմ ուզել։ Սիրելի Իվոն, քնակ հավատը սուրճ պետ։ Բարո համար։ Քեզի համար։ Ինչ ազգին եք դիգին, որ իմ մասս կմտածեք։ Ինչ հաջելի է սիրված ընդալը։ Օրիոն Իվոնը, ձեզի շատ հավատարիմ է, այնպես չէ։ Մեզ շատ կսիրեք, հաջող ադորաբացույցը դված է։ Իմ ինչ այլ ուծուլիս 16-ին ադ… Ուսատ որ ոստիկանությունը տերակ մատ գրեգորի հետքերում վրա է։ Այդ մարդը խենտ մնե, 4 տարի սպասել վրեժը լուծելու համար, ադ ինչ խորադելություն է։ Ձեր դղան վերջերս պարմարիտները ստացած էր։ Ոչ մեկ, մեզի ըսաց կլար և հետո ավելի սկուշ կլար։ Կիշերադին ադրջանագեր դմայր այդ նշանագեր։ Ոչ, ադրջանագոգը բարգեր։ Ոչ, ես վստահ եմ, որ Ռիշարը քոլորովի մորցած էր այդ պատմությունը։ Մեզի վես, և վերջում ենք խոշոր գումար մղրգած էին, հորը և մորը։ Որպես բարգեր, իսկ այդ գումարը ընդունեցին։ Ոչ, ամուսինի ետ ուղարգեց հայրակներով լեցում նահագորնը։ Իսկ մայրը։ Ո, մայրը թադավարության ադեմ մեկ պար իսկ չխոսեցավ։ Թերթերի իր մասին աննորմալ է եսին։ Խեղճքին, զավակը գործիցներ, իսկ հիմա իմ գալքս է։ Գխորիտ է, արգածը իսկապես ձեր դուղում պատճառով պատահեցավ։ Գլսեք տիգին։ Ես խուլ չեմ բարում, բայց երբեմը խուլ գծևանամ, երկող կործիս այդպես կուկա։ Հիչ առաջ, բոլոր ճշմարտությունները մեջ տեղաներում մասին խոսեցա։ Ուրեմն,
Հիմա որ Ռիշարը մեռած է, գրնակ ինձ ամերից պատմել։ Գիտեք որ Արգասը իսկապես ես... Ռիշարը գավովին սփանեց այդ փոքրիկ մարդ Գրեգորը։ Ինչ եւ այդ օրը իշում ես խմած էր։ Եվ ես լուր մնացի։ Փոլորն լուր մնացին։ Որ յոթի մոնի երթու մրա որ խմած չէր եւ գամած կգշեր։ Այդ դա երկի տանիքն է։ Բացի սլավ գիտեմ որ դղասակ աման քենթի մեզ կգշեր։ Եմ միշտ քինոր է։ Ինքս սփանեց այդ քերչ ռեգը։ Գնա ֆրենն է։ Չնա, ես ադիգա իր թեմքի վրա դատացի։ Մարտիր մորը սուտ չի գնա խոսի։ Բայց ես միշտ կմտածեի թե հայրը օրը փաղմա բիդիրի, օրը վրեժը բիդի լուծե։ Բայց ժամանակի ընթացքի ուսացի որ թե ուրիշ սասապելի փամնալ գա որ ոչ ոք գիտե։ Արգածեն 6 ամիս վերջ փնաստորեն բադահիլի փաները վախնալով Կանադայի քաղաքի ոստիկանական գործակալությանը միջոցով քնությունը փանալը հասկանալու համար թե ինչ եղան այդ մարդ Գրեգորները ես պատրաստ էի նորեն միտական նվեր մնալու իրենց բայց վերջի իմացա որ շատ խոր է շատ ինչ իմացաք դիգի մայրը միշտ քելքը գործուցած ու մեռած է հիվանդանոցի մը մեջ օ իսկ հայրը ջարահատ քացերը անասկա գործարանի մեջ աշխատելու աշխարհի փախչելու համար աշուշ սոսկալի ողբերգություն մնա ճիշտ ադոր համար որ երբ եկա եւ ռիշարդը սփանոված կդա ամիջով էս քայլը սկսած այդ մատ գրեգորին սուրջ եկա փոլորսա պետունեի ցեզի համար չէ դիգի ցեզի արքիլված է սուրջ խմելը ցեր սիրտը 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 հիմա որ ռիշարդը մեռած է ես այլևս սիրտ չունիմ ուրեմն ոչ մեկ բան արքիլված է ինձ Ահա մասիկ։ Թող մերնի, շուտ, շատ շուտ ու վեր չանա։ Լավ, քոլորդատ քացեք մերը։ Իմա փոքս է։ Իմիջ քոց է աստանը մեջ քոլորդատ բանը զորոքելը։ Վեց ամիս առաջ ֆրանսվանաց ասպանը լավ փորձեց։ Ես արքիլ մեծի։ Ուր է այդ նագուդը։ Մնանքա որ չի օր առանց ինձ գազել։ Ոչ։ Անպայման քացեք փակվելի Ալի բաբայի քարայրի մեջ։ Ալի բաբայի քարայրի մեջ։ Այդպես կդոչեի վերադունը։ Ամեն դեսակ քան հավաքած է ոն։ Պատողանի դրած է հերատի դատմա, թեր ժուրվերի և արսեն յուպենի շրջանը գաբրի։ Այո, որ մի իր բերնադանը մեջ պենդել դուք մուների, որով է դեր ինձ մեջ շիշ մանուշահոտ կողծած է։ Հոնք պիտա կիրքի էր, որով մի այդ դատումին ժուրվերի։ Այս սդա հոսկերը դոտ, այդ կիրկերը դունից դեմ իր որ գատան։ Ինչ որ գիտեմ պիտի ասեմ, Ռիշարը իվոնի հետ կպարգեր։ Դեռ փոքսապատիչ, Ռիշարի մոտ ցակուն ադերությունը չկար այս տղային ամթե։ Ոչ, երբ Ռիշար քենդի մեծ սիրահարեցավ նրանին, միևնույն ապեն մեծ քուրքուրացույց ծավ Ֆրանսուայի ամթե։ Ռիշարը Ֆրանսուան շատ կսիրե։ Ճիշտ ինչ է երևանցությունը։ Կոնե ադիգա կրեմ կապիտանի դերագի մեջ հասելու համար որ կորց մտես ասեմ։ Ֆրանսուան իվան չէ։ Բարսավես չղայինը եւ կմայքով։ Կանցնի։ Իր դարիքի փոլորնա դուզեն հետաքրքրական թատրոն։ Տեսակ-տեսակ ադարություններ դուրս գնան։ Փաստը տեսակ։ Օյո Տիգոնը, գաննավոր գերբով սպաղի արդեն։ Այո, բայց արաբերական մայրը որ դասկե վրա, քիշեր ու ծերե, իրար դաշտե։ Ֆրանսուան որևէ փաննելու պատրաստ է մորը համար։ Մայրն դղուն համար անշուշտ։ Ահ։ Մայրն ալ դղուն համար։ Ուրիշ պապուկ հարցում մնացի։ Ձեր ղանի ձեր հարցը ձեր ինչպես ասեմ ձեր ուրախային Ռիշար արգածեն առաջ հոյակապ մարդեր գեսունա լարան եւ Ռիշարը իրար դաշտեին ադիգա աչքը ձագեր հաշմանդամը լավեն դեր ինչ գիտնամ մայրսածը դիգին չեք դեռ պատասխանել կամ չեք ուզել պատասխանել բարոն մի մորնակ որ ես միշտ խուլ եմ Երբ որ գործիս այդպես ուղա։ Ա Մերժում պատասխանի։ Այդ կերտոտ լագոնը փանագեցի սենյակի մեջ։ Գնա հետ մնե։ Օ, այլ ցանցրասը ասմնանիք է։ Դու ուրեմն երկու իմանց ունեիք եթե լավաս գծա։ Երկու, 4։ Այո, դիտե ավելի քնական գործեք թակուի մարգոն։ Ես երկուս եմ դիգին մայր մարգոն։ Անունը թակուի մարգոն դրասը։ Այո։ Ինչու՞։ Որովհետև անունը Մարգարիտ է։ Եվ գարձես լուվրի մեկ շրջանագին բարի ճաձեն։ Իսկ երդասարդ դիգին լարան։ Չղաքարի, սարսապելի քրիզներ ունի։ Եվ ադգա շատ քնական է։
Քրավիչ որսորդի հետ կամ ուսանա եւ ինքսին կգտնենք գարկով հրեշի մքով։ Այս բոլորը ցես չեն խրճեցնեն։ Ոչ։ Ես շատ լավ վճարված եմ։ 7 օրվա վրա 6 օրը քամվել այս տեսակ տամը մեջ միայն լավ վճարումով գարելի է։ Ահա։ Բարոն Ռիշարը, իսկապես այդքան չարմարտ է։ Նայած ժամուն եւ քերքի փչածին։ Իմ հետս միշտ շատ լավ է։ Բայց երբ իմ խմիչքի շիշերը գբահեի, ադիգա մեջ է նստում, հա՞։ Շատ գխմել։ Ահա, շատ, բայց կարոնավոր գերբով եւ արդեն հայտնի չերն է։ Երբ քինով չեն, շատ հաճելի մարդ է։ Բայց փոխանակալ, բոլոր օրերը գրանցի։ Այո, իր սնյակը իսկական զինարանն է։ Այս ադրջանագը իրն է։ Այո։ Կարի պամպուշկա մեջ է։ Ես ինչ գիտնամ, քրբանները միշտ պամպուշտով լեց ունեին։ Թրջունքը դեսներ, հան։ Տիղերում վրա չեր դնար գրագել այլևս, թրջուններում վրա է գրագել։ Հոգի պարության մեջ ասոր գսեն փոխարինում։ Այո։ Եվ երեք գիշեր, հագարակ փոթորիկին, ադրջանագը հետ արածել։ Այո, հասկաց։ Տերևս կուսան, որ ճակարն թուրս կարի փակստոցը։ Եվ փոխարան ճակարի Մակ Գրեգորը դուրս եկավ։ Երևի։ Օրիոտիվոն։ Ինչի՞ գծվի թե ցեզի պամը դադուկ կվճարելոս։ Չի կարծել որ ոչրակորձը այս տունը մեգերլա։ Անգարելի է բարոն։ Անգարելի։ Եվ ինչու՞։ Որովհետև գրագեր հարվածներին հազիվ 1 կամ 2 երկվարյան վերջ։ Բոլորս էլ իրարքով հավաքված ենք եւ հարց կուտայինք թե ինչ պատահարել։ Ահ, լավ։ Իթե ադիգա կապիտանին դետրագի մեջ գրեցեք։ Իմ ամեղությունը սկփաստե։ Շատ լավ։ Ուրիշ տեղ փնտրելու պետք չկա բարոն։ Մակ Գրեգորն է։ Ալո։ Այո։ Վարդներելու նագարանն է։ Այո, անակին գալ է։ Ու կապիտան Սիմոնը մեկ ժամվա համար բացակայի։ Գիտեք, ով է խոսողը։ Ու մեկ վարգան։ Արքաշոնի ոստիկանությունն է ինչ ասել։ Ինձ դվեք։ Միկոս, եկեցի գուդամ մեկը։ Ինձ դվեք։ Ալո։ Բարոն ոստիկանավետը։ Ոս բարոնը ստարոն է։ Իմ անունը ցեզի ծանոթ չէ, բայց ես ոչերին վեգան եմ։ Եվ կապիտան Սիմոնեն ինձի ճաշտոն ասեց, որ իրեն արցունողերում մտածարեն։ Լավ։ Դուք մադիկ գարեն։ Գնացեք։ Այո։ Այո։ Շատլա։ Բոլորը կգրեցի։ Երբ կապիտանը վերադառնա իրեն գանցեն, եւ եթե վետքը լայնքը թողերած այն ցեզ։ Սիրո բարոն ոստիկանաբեր։ Ցդեսություն։ Նայեմ ինչ մրոդեցի։ Առաջին։ Ընդունված է որ Ռիշարը Օտոն միշտ արագ կկշե։ Ասիկա քեշե։ Շատ քեշ է ցեզի համար։ Այդ օրը արագ չէ քշել։ Հազի 40 կիլոմետրի վրա ակալել։ Ես ստորակրած եմ վկայությունս։ Աշուշ։ Միշտ հայրսնի վրա կքշեր, բան չէ բանալ։ Բայց այդ օրը 40-ի վրա քշելով երեխանը ջսնեց։ Դրա բանականը որ Պատմություն, մարզապես։ Օ, պետքն եմ այլոց բարոն Ռիշարը պաշտպանելու։ Մանավանդ որ մեռած է արդեն։ Բայց կսեմ ինչ որ եղավ։ Երկրորդ։ Արկաշոնի ոստիկանավետին դված նկարագրությունը Մակ Գրեգորի մասին ճշգրտորեն կհամապատասխանե իմ դեսածիս հետ։ Մորուքով։ Երրորդ։ Ոստիկանավետը արդեն Կանադայի ոստիկանության հերակիրմը հրկած է, հասկանալու համար թե ուր է այդ Մակ Գրեգորը սվածը։ Ասիկա Մակուրի ինտորինակ է։ Ինձի ուրիշը սենի չունի կորիորդի որ։ Ոչ, չունի։ Իսկ դուք բարոն քախնի ոստիկան։ Օրիորդ, գիտեք ես ուտ բգայության բանիժի ինչ է։ Մեկ տարի պանց։ Շոտ բգայություն։ Այո, լավ չեք գրար ոտ գարտան ոտոյի մեն դվող տմանշանը։ Մեկ կանգոց որձածես։ Ոչ ինչ։ Իմ ալավ գասկնամ թե, ոս ինչու լավ վճարված է ուրի։ Շատ մը բաճար մեր գալ։ Սերանարկանքները ծեցի բահեցեք, բարոն։ Գբահեր, ոս, այս դեդրագի մեջ ծնոր տնորինություն բացի
մարգոտ էսա։ Ոչ, ինչու։ Եսա, որ լիշարը խմած էր, չէ։ Դրես ես էլ խմած էի։ Այդ կինո ամեն դեղ կինով կտեսնե, խմողները գադե, որով էլ իմ հանկության ամուսինը սարսապելի խմողմըներ, ատկի Բարոն Ռիշար այդ տղեկը սպաննեց թիմումնավոր չարությամբ, թե ադամար։ Ատկե միտի հասկցվի Մակ Գրեգորի առարկի արտարանալի գա ոչ ըլլալը։ Վեր չագետ։ Մակ Գրեգոր, համա եթե ոչ ռակորձը Մակ Գրեգորը չէ, վեր չագետ։ Երեք կիշեր լավ կնացա։ Ոչ, որոդում եմ մաղցած էի։
վերմակս գրողս կաշացեի, քիչ մնաց խեղդվեի։ Անոր համար ելա բադուանները բացի, դարձրել էր, անտատա դարձրել էր։ Համը դեսար, մեկը դեսար, ով, չեմ գիտեր։ Ուրեմն ես չեմ գիտեր, բայց փայլատներ գայ, բամ, բամ, բամ։ Դղաս, դու նոս ես։ Պարոն Ստարոյն հետ քնությունը դիմարեն։ Գխոսեի քեզ շաղեք։ Շատ մի չափ ճարեք, սկայուն է։ Ինչո՞ւ բան այդպես գսես։ Ես երեխա չեմ։ Այս տան մեջ միս զերոյն եմ տներն։ Ես հետ չեմ։ Օրինակի համար, ես շատ լավ լսեցի գիրակի հարվածները։ Երեք հարվածները լսեցի։ Այո, բայց ուշադրություն։ Ձեր խոսքը առաջին երեք հարվածների մասին է, թե ոչ երկրորդ երեք հարվածների մասին։ Ինչ։ Երկու անգամ լայսավ։ Այո, նախանգոնից մեջը, վեճը մեզ փորոսել, իբոնի խոսելին ճիշտ կես ժամ առաջ։ Գեցիր, նախ խոսի առաջին երեք հարվածների մասին, երկրորդ հարվածներն որքան առաջ մտածավ։ Կես ժամ։ Փոթորիկին է չես շփոթել տղաս։ Գրնալա, այո, գայցակները։ Բամ, բամ, իհարկե։ Դուն չես էի ման վերադառնալ հարվածները։ Ոչ, ես կքնանայի, անգասած որոդումի հարվածներն էին։ Փոթորիկը լավ էր։ Դիգե։ Ինձ էս իքոն ծերտղանը վախնար որ ծածեր ամստույն կողմը հիվանդանոց մտար գտել։ Ոչ, ոչ, ոչ։ Այդ մասին երբեք խոսք չի եղած։ Ռիշարը դադակ կնե։ Ոչ։ Ռիշարը գսել է այլևս փոյը մեկը բիչնեստեն։ Եվ ես հետ դարի մի անի երկու անգամ նարից պիտի բերեի։ Այդի քեզի բախցնելու համար քսեր օքիս։ Ռիշարը քեզ շատ կսիրես։ Այս մեկ իրան ասիկա բետո մեզ մաման եմ լիվոնիրս եմ շատ պիտի զարմանան։ Ռիշարը ինձ կսիրես։ Ասպապությունի իմ ավելի պիտի փոթորկեսիք։ Ֆրանսուան ավելի խորամանկ եկա կանգ գացեք։ Գնա մեզի խաղի բերել։ Ոչ, ոչ, ապրելի է։ Ձեզի սիրա հարած է գարձես։ Սեր ուզեմ Ռիշարին գրախանցին։ Ինչ եմ գսեք, պարոն։ Ձեր դղան շուտ 17 կարեկան մի դրլա։ Ձո հասուն դղայ այլևս։ Դուք չեք գնա նախադասել իր հակասեցությունները։ Ինձի նոր մտադանջություններ մի ներշնչեք։ Ինձ ինքս կորսն ցուցածեմ։ Հապա ես կացությունը որ ու մեջ ինգա, գստիմե որ ցեզի ալ հարցնեմ մի քանի հարցուններ։ Մտեր մի հարցուններ։ Ադիկա երբեք աջելի չէ ինձի, բայց մեմը թագարտի մեջ ինգած է։ Ըստիպած եմ ձեր բոլոր հարցումներով պատասխանելու։ Հա, պատասխանի մեջ, պատասխանի մերժում նալ, տեսակ մը պատասխան է, գիտեք։ Լավ։ Ինչպես ասեմ, ձեր ամուսինը Ձեր ամուսինը ձեր լավ էր։ Ոչ, ադի չես է կարծում է։ Կդեմեք։ Ներված էց։ Բայց ընդունեցիք, որ այլ անձնական հարց մնե, ոչիրի քնության հետ կապ չունեցող, ամբես չէ։ Գիտեք, որ արգած է մի քանի ամիս հետ, օգրիկ ըմբա Գրեգորի Մայը մահացած է հիվանդանոցի մեջ։ Սարսափելի է։ Այո։ Չէի գիտեր։ Մամ, Իվոնին նսիտ է Ռիշարը ինձի գիսիրը, սալ մեզ ինչ չէ։ Իվոնին մի հավատարոքիս, գնախանցիք ես։ Իվոն աստե գնախանցի, կաքա ձևոնևի տա Ռիշարը գիսիրը։ Այո, հատա կանոց համպուրգիրը դեսատա, հատա։ Մասին մենում պամը չես ես, կեսեք և մետ կլա։ Եղա, խոսկտուր խոսկշ։ Կապիտենը վերատարձավ, բայց առանցինը չէ, մեկը գա եդը։ Ով է։ Չեմ ճաշտար։ Շուտ ինչ կողմեր գտյուն է սիրել իրանա։ Բարե բախտաբար դու կոզեք Սիմոնը միտքը սանքիստ է։ Ձերքեսի եկած գնեմ բարքերես։ Այս հարցը շուտով պետք է գարկատրվի առանց ամուգի։ Մեր շուրջանի մեջ պետք չուտ կայս տեսա կոջ իրար գաստերով։ Ճիշտ է, բայց ես չէի գիտեր, որ դու կճանշակ պարոնի շարտ լարնեն։ Բարեգամ սեր, գրետ է եղպայրմը, սիրել իրարա։ Շնորակալ եմ, որ եկար։ Կսան բարդյան առաջ մի անի մասապի, կսեպանայի, Ռիշար անգարիլի է։ Ստանված մի ոմն մակ Գրեգորի կողմ է։ Երեք հարմասեր, Սիրելի դիգի, ինասը ինչ մողպետություն է։ Շատ ասկացված եմ այց էլ Ռիշարը իմ մդերին բարեկամս է։ Ինձ նվատներ Աֆրիկայի իր որսորդություններով մասին։ Կապիտեն, հուսամ շուտով գտնեք այդ մարգարեգորը։ Արկաշոնի ոստիկանությունը հերացային մը կսպասեմ։ Հերացային եկա։ Կանադա հերակիր մը նրգազել։ Ձեր դրագի մեջ նոտագրեցի ուրիշ մանր մունը բաներու հետ։ Ոստիկանաբայդը ինձ բաշտում անսեց սերյանսը։ Նորական եմ։ Ո՞վ է այս պարոնը։ Սիրելի շուտ, քեզի կներգայացնեմ բարոն Միշելը ստանում։ Ոճրակոցի աղջիկը դեսած է։ Ազդվություն ունեցավ, քանի ժամ մեզ հետ մնալու։ Ուրախ եմ բարոն։ Ժյուլ Ֆերոն, երես փոխան։ Ուրախ եմ։ Ոճիկի ժամը դու գոսեիք բարոն։ Ինչ զուգակատիվություն։ Այո, եւ ոչ։ Իկտաշարժը սպոսի մեջ խրվեցավ այս տան դիմացը։
ավելով թե որ ընդհանուր խորհրդի անդամ մնաշույն։ Երկարադենեի վեր կբանչեմ, որ մեր այս ճամփան ասֆալտն է։ Ցերկես եկա ձերի։ Եվ թա մնա չրի։ Ադովան քերց, գրնան քե սուրջով մվածվել։ Ոչ, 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 շնորհակալ։ Դու գաս չճանել եք մարո։ Ոչ։ Մեծ մայրս այս կողմերն է ղաձել։ Ես Սարավելապարը հրոմ ապրածեմ եւ Մարսեի։ Եմ մի քանի տարի վեր Մարսկաստան։ Եկրաչապ եմ Անդրոյրակյան ընկերության մեջ։ Անդրոյրակ։ Ուրեմն դու ճաշտել եք բարոն Պոստեկերակը։ Բաշուշ։ Իր երդիկնոջը մի քանի օր առաջ ճամփորդած էր Տոկիո կայերի օտարավով։ Կապիտեն, դերևս մենք կրնանք ճամփել բարոնը Ստարոն, քանի որ իր վկայությունը դված է։ Շատ ազիվ եք բարոն։ Բայց եթե ծածրուի չգա, քիչ մտերմի դեմ, ամինչե որ գարաժեն կարի ոտոս բերել։ Մանավան ինչու չեմ գիտեր թե։ Մնացտես գսե որ դեր օկտագար գրնամ լալոս։ Օդը մեռնացավ, բայց երեք ինչ չրեներ էր։ Ուսամ բարոն երեսփոխան, երեք գիշեր ոչիրի բահուն, աբաուտ դեր մնեի։ Այո, այո, մեկ դատել անցրել չտվավ ինձի։ Նա անկավեդարանի մեջ ընդհանուր խորհրդի ժողով ունեի։ Բայց վերջովս պիտի կայր Ժյուլ, Ռիշարը քեզի կսպասեր, ինքը հասավ։ Ես իրեն խոսք չէի տված, երբ քեզ օդը տեսա, ուղղակի դու կացի։ Շնորհակալ եմ։ Ընտրե։ Գարաժի օդոն է։ Եթե ամ օդոս բերեմ, շուտով կվերածանամ։ Այս բառը սկանչելի գգամն է, բայց վարվելակերի մեջ փայլուն չէ։ Հանգարց շատ արդարոց դարձավ։ Կապիտեն, պետք է երթակ ամուսինի սենյակը հոն ամեն դեսակ զենքը։ Հիե պրիշարի դրամատրությունը լավ է լար, հրացամը կուտար ինձև եսակի գրագի։ Որ մը գաճարակում է սպանեցի, որ մնալ հաստ հրացանով գրագեցի, այդ հրացանով ապրիկ է մեկ պիերը կսպանել եմ։ Այդ կապիտեն, դու պիերը սպանացի։ Ոչ։ Իսկ դու մեզ ման։ Այս կողմերը փիղերը հազվադիտ են։ Ուրի զենքեր եւս ունի։ Յուրաս դասյոդ պամպուշ արտոսով վրացան։ Այդ զինարանի ծուսակը պետք է կապիտանի չնա չնա։ Հետևեցեք ինձ։ Ագրեսի տակատնա։ Ինչու՞ շատ չայնես։ Գայցանը։ Ինչ։ Ես տարուց չեք գիտե, քու գիտե արի եւ քրմանը ծրի։ Ես գիտեի որ ոչ ծուսակը մեդո ինչ։ Ես ուր քնացած մարդը դրմամեծ ներդեսել իմ։ Օրինակ ես լարա, ինձ դայ։ Չէ։ Ինձ ամ դեպքեր միշտ մայես։ Այո, այո, բայց ես ամառ ամեն ինչն ու պատրաստ եմ։ Մատներուդ հետքեր դան։ Իմ բարի եմ ադուհանի վրա։ Հիմա ոստիկանությունը քանդրացի մի եդեմեն ինգացե, բայց ավելի լավ, ավելի լավ շուտով եւ սկսալա զապկնակ։ Ես կացի։ Ավդ քան շուտ։ Լավ, լավ, քեզի գերացան եմ սերո հա։ Հերացալով կխոսի։ Գարձեմ, դուք երեք գիշեր ինձ ամեն բան չսիք։ Սիք։ Այսինքն, ի՞նչս եք ուզեք։ Այդ բարոնը ձեր սիրականն է, այնպես չէ։ Այո։ Եվ Երևակայեցեք, որ գայցանի խաղը մասնավոր գերբով կազմակերպեցի։ Ժյուլը գայցանը հոս մորցած էր եւ Ռիշարը գործած էր։ Ասե Եվան չեղածը։ Ի՞նչս եք ընդրածը։ Դուք կսիրեք այդ մարդը։ Ի՞նչ անգամ ու ինձ հարցում ու գուտակ։ Անցնավես։ Լավ, ասեմ։ Այո, գսիրեմ Զիկը։ Այն ադեր ինչու չամուսնալու դվեցակ Ժյուլին ամուսնանալու։ Անգարելի է, իր քաղաքական ասպարեզը։ Այո, գե։ Հաշմանդամի մը գինը կողնալը երեսփոխանի հարմար արար չէ։ Ավելի ճիշտ է խոսքը բանեցեք, որ ձեր սիրականը Ռիշարի 1/10-որ դրամը ճուներ ամառ։ Մենք Միշել, ես ցանցավոր եմ, երեք մորցած եզի։ Մորցած։ Ձեզ պարավոր հիմարի մտեղ ծրիք, այնպես չէ։ Ամուսինիս վրա նոր դրագրաց։ Այո։ Ձեզ չէ։ Ճիշտ է։ Դուք երեք իշեր ձեր ամուսնույն վրա գրաց։ Այո։ Բայց ուրտեղ է։ Ինչպես։ Ուր գեցած էի երբ գրաց։ Այստեղ։ Նույն դեղը գեցեք, եթե գաջիկ դիգի։ Նույն դեղը գեցեք։ Լավ։ Ուրեմն, ձեր ամուսինը ձեզի պամը սա։ Ձեր արյունը ձեր գլխում բուժեց։ Արի ադրջանագը։ Եկ վրան գրագեցի։ Այո։ Ցույց տվե։ Ցույց տվե։ Գրագեցե։ Մեջը բարավ է գրագեցե։ Գրագեցե ուսի ծածի։ Գրագեցե։ Այսպես գրագեցի։ Քեզ գի։ Այդ մեորի
Յանկերնի մեջ ադրջանակ չեք գործածած։ Ինչ։ Ավաղուկյան գոճակը նույնիսկ ճանեցի։ Ոչ։ Ձեր ամուսինը սպանողը դուք չեք։ Ես եմ։ Ոչ։ Այո, ես եմ։ Դուք եք մասնակցել գծածքից եւ ադամցը ձեր ցերական ժիրպերով։ Եվ երեք ժամի ջատվերով։ Երևանցի փորձեցի գնալ օկտագարտան։ Երկինքեն ինքս հիմար մշակոցին։ Եվ ինձ դնեցուցի ամբողջ բախուճը։ Ոչ, ոչ։ Ես սպասեցի։ Դուք ի՞նչ եք ասում։ Պարոն Երեսփոխանին ասպարեզ երբեք օգնի չէ։ Ոչ, ոչ։ Ոչ, ոչ։ Ոչ, ոչ։ Ոչ։ Դուք ոստիկանության փամը մենք չմատնեք։ Եվ ինչու՞։ Որովհետև գնաք երկու դարա փանդարգության ենթարկվին սուտ հետքերը ստեղծածը լալու համար։ Դուք ստեղծեցիք այդ Մակ Գրեգորի պատմությունը մեջտեղ անեցիք, թերթեն գդրդված այդ նամը թերթիկներով նամակը պետք չէ շինեիք։ Կացավիմ ձեզի համար։ Գիտեք ինչ արժանի եք դուք, սիրում բորնիկ։ Հիմա դուք իմ մեղսագիցս եք, իսկ եթե կողջեք, նույն հաշիվն է, ուզեք չուզեք։ Իսկավես, այս այն իմ հաշիվն է։ Գրնամ խնդրել, որ ավելի ինստա խոսի։ Խոսի, սիրով, ոստիկանությունը
հետադարին ձեռք չէ ցկած, հարցին բոլոր տվյալները։ Հա, այո, եւ եթե արդիգավադահեր կապիտանի ենթադրությունները լրջորեն կփոխվեն։ Երևակայի սիրելի ժյուլ, որ ես 8 օրենի վեր ձանը անկնկնել կդարադրեմ։ Հասկնա։ Ինչ խելացի ես, որ քաշու կհասկնաս։ Զարմանալի չէ, որ երես փոխանես։ Այո, անկնություն։ Քիշերեն ամբողջ ժամսնեմ երազներով, դարքալով եւ մտիկներով։ Երեք քիշեր օրինակ անգարելի եղավ աչկերս քոցելը։ Քնածուցի չտեղեր գա։ Շունեի հադացի։ Փոթորիկ գխանքարես։ Ցայն մարի։ Ենթադրեցի տեխոնոցի փերգերեն մեգնեմ։ Կամաց միջա անգովինես եւ ներքին բզի 20 փոփեն բարիճա։ Այս սենյակը չանցելու եւ ռիշարդը չխանքարելու համար։ Հետո ադրջանագի 3 հարվածներ լսեցի։ Բայց չմը դահոկվեցա։ Մտածեցի թե հիվանդ տղաս փայլակներում վրա կգրագեր ըստ ծովության։ Հասա ուրենու խոանոց եւ բերդը փոցեցի։ Ճիշտ այդ վարյանին լավ հետևի եսածի շուն գեհետևի։ Այո, այո, գեհետևի։ Ճիշտ այդ վարյանին ոտի ցայներ արի։ Եվ փոքրիկ ապակյա քրեն դուրս նայեցա։ Մեկը վազելով քթիստագեն անցավ։ Գուշագե թե ով դեսա։ Ես ինչ գիտեմ, բայց կենթաֆեն պետք է դեսե։ Այո, պիտի դեսա սիրելի երես փոխան։ Քեզ դեսա։ Դրան տեխնիկ ակնարկելու թե ես էի, ես։ Այո, թուն։ Թուք խենթե երած դեսել։ Վստահաբար ոչ։ Լավ, այն ադեն ադիկա ոստիկանության բացեք ծեր իրավունքը։ Ես ալգեմ դե դիշտեր, հասկացա։ Մի բորակ քեզ ոսկանչեցի որ հանդարտության փոսի։ Եթե գերին չեք կնար իրա հասկանալ ջի։ Իհարկե, ծեր բգայությունը շատ հանդուկն է եւ դանկավոր։ Ձեր շահը բանջե որ ապեղ ծպեղ բաներ չխոսի կարած մտածել։ Օ, ես շատ լավ մտածել եմ։ Նա թաղաբար ունեցա նարային խորհուրդ արցնելու։ Շատ ազնիվ կինեմ։ Եվ ցես շատ կհամակվի։ Սուրճ մխմել գուզես շատ։ Ոչ, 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 նորան։ Ինչ փարթեգյանքը բոլորիս համար։ Ես տեսեք, Ռիշարի մահին ծամադրիտական մեծ աղետ մնի։ Արդակինով մեծ հարուստի մը երևույթ ունի։ Բայց դրամատան մեջ փոքր գումար ունի։ Շատ փոքր։ Իսկ այս տան արաստաղները պետք է նորոգվի։ Ճարտարապետը 100,000 դուս է։ Զարմանալի փաչը շուտ։ Թուն դրամախանական գրկտես 100,000։ Շանտաժին դրամախանական քինը գիտե։ 5 տարի փանդարություն է հստակ։ Իսկ իմ լրելու քինը սկինե 100,000 է հստակ։ Չի գիտե դու կնայք ասեսակ բաս մտա։ Բարոն երես փոխան։ Քրեի փարեկտուս։ Իսկ մեծ սանդիվի չկնա քրսնել։ Իսկ եթե փորձեք ցես ցեփարալել դուք։ Դուք երեք հիշեր ցիս չեք տեսած։ Ադիկա հնարեցի շահմա ավավեր համար չի կար։ Գիտեսնե։ Ոստիկանությունը շատ լավ քիդե դե ինչ պետք է ոչակորցը բռնելու համար։ Այդ բարոնը ստարում վգայե ոչակորցի փախչին տեսած է։ Իսկ ոչակորցը ստորակրած է իր արարքն նամակողմը։ Ասկյավին ինչ ուզեք։ Բայց ջուր։ Դուն ասած շահսկցա։ Ես քեզ չեմ ասի անհասանել Ռիշարի սպանության։ Ոչ։ Եթե ես այդ մտածում ունենայի, քեզ արդեն շատ ես սպանած կլայի։ Ոչ, ես քեզ կամ հաստանեմ մի ամբոս եկած լալու եւ ադիկա քախի բաղած լալու համար։ Վարգի թաման, այս է եղածը։ Եթե բափարի ես վարդը կքնահատեմ 100,000։ Այսինքն լավ։ Ես տրամջում 40,000 դուլար։ Գուզե գարե, գուզեք մի արդեք։ Գարնեք շահին փոքրը չլար։ Ջուլ, քեզի երկու բան ունի լսելի։ Առաջին, ես սուտ խոսեցա։ Երեք քիշը քեզ չտեսա։ Բայց հիմարաբար հաստատեցի գստացես։ Երկրորդ, իմ դրամատան մեջ ունեցածս քո մտքեր անցածես շատ ավելին է։ Իսկ այստան հարաստաղները անցյալ տարի արդեն նորոգվեցան։ Շնորհակալ եմ, որ քեզի լավ ճանշանու արիքը տվելին։ Ջի Ինչ անալու գալ, ոսես դու։ Բարոն Ֆերոնը բադահմապ եկա։ Խորուրդը վիրեն, որ քեզի սпасե։ Մինագություն այս օրերում քեզի համար լավ չէ, սիրելի լարա։ Շատ շնորհակալ եմ։ Շատ բնական է քեզ։ Շատ բնական է։ Վստահությունը կուրկուրանքը հիմն է։ Ես քորի մոշը ճանը մեջ չի իրար եք դեսնել։ Այո, այո։ Ընդունները մոդեն եւ
Եվ Մարգոն գեծ շանտաժի դեսարան վերավինձի հիմա։ Իրավ։ Այո, եւ ինչ ինքնավստահ ուղղակի ապշածի։ Մեր մասի փամը գիտե։ Վստահ։ Ես այդ ոստիկանությամբ դեսե թե երեք հիշեր ոսկանս տեսերը։ Քեզ ոստեսացե։ Քոնը ոստեսացավ։ Ինչպես կնա այդպեսի փամը ասել։ Ոքը սենարիոը Երևանից շատ ջանդարտ ցեվով։ Սարսափելի է, ինչ մի դնենք։ Իրեն մեզ ներուի է սուտ խոսելու է։ Ինչպես չէ։ Գսեթե աչքովը դեսածի գողորդա։ Մենք ալ գիտի գողորդա։ Բայց մապտերը քեդկերը դան։ Այո, բարին եմ պատողանին վրա։ Ես անոնց գսեմ դանում 5 օր առաջ պատերեմ։ Ոստիկանությունը սավ թե թարմեն։ Այո։ Այդ դեն տակնի դու փոխելու է։ Գսեմ թե եկա երեք գիշեր, Ռիշարինը խոսեցա եւ գացի։ Առողջությունը շատ լավ է եւ այլն եւ այլն։ Քո հեմություն չի ադիա։ Բայց ինչ հիմարությունների։ Վրանցնեցա որ նա իմ գայցածս կրպանես սկերեն։ Մտիրե, մտիրե։ Բախտալի փան չկա։ Միջև այն ադեն որ քանը ոստիկանությունը քանադացի երևենին գացե։ Բայց ինչու այդ քանադացին բախտությունը մեջտեղ արեց իր եւ իշարին վրա այդ նամակը բախտուցի։ Չէի դիտե դա ձեւով գնալ սարսափելի ուտանքի մի ընդակել ինքը։ Ինքը սկսում ծուցած է իսկ այդ բան օսերտի մա։ Ես կդեմ այդ ստարոն։ Անարդար ես։ Բաշտան է, հա բաշտան է։ Միշելը բարձրավես ուզեց։ Արդեն որ Միշելը ես անավանալի է։ Ես կտարի բայց այն մարդը քուտրոշի տանան է սիրելի ժանդար։ Գիտ, իր լավ գավառներով փոխել։ Ինչ նվիրեց իրան, որ։ Հեն, զզվելի ես շուն։ Դու շատ լավ գիտես որ այդ բոլորը ես քեզի համար եմ։ Շնորհակալ եմ, շատ աղոր նվեր է։ Ես ալ ուզեմ քեզ օգնել, բայց դժվարի դա։ Ինչպես փոխված ես դու։ Ինձ անտեք ես շունիս այլևս։ Եվ երբեք չես ունեցա։ Հավատո։ Դու նանտամալից ամուսիմուն է, լաբորատորիայում իշտեղ մենք դրեի քաջուկը։ Ադի, սենյորով է ծնվել։ Դու գուգուկ ջանի դեր քո միշտ օ միշտ դիտե։ Հա։ Ես ամեն ինչ միտեսեմ, ի՞նչ կուզե դու։ Ամեն ինչ միտեսեմ։ Ամոջ։ Հիմա պետք է դոկան ջուն։ Ստարան որ ամեն ինչ հասկացա, պետք է բահե իր ցիրկը։ Ես ադի իրեն կվարդացնեմ։ Վտանգը աչքը արլարա։ Դու գնաս արտարան, ադ սեդով դե Ռիշարը գքորա, գահայոյեր, գանարգետ, ես դու նալարիրա դրճանագի եւ գրագեցի։ Լավ պաստապան մը գրնա ազատ եք ես այս վիճակը։ Ինչ կհամտտնիս ասելու թե ես սպանեցի։ Այո, ինձ ես։ Ես զոհվի եմ քեզի համար, հանցանքը վրասանն է։ Ինչ կհամտտնիս դեդես վրաս։ Դու ինձ ես իտեպը։ Ես չես սպանեցի Ռիշարը։ Այդ ընց ադրջանագի երեք հարվածներ են, առանց ամուգի վարի չա, եւ Ռիշարը կդա հոգեվարքի մեջ, հերացո մեգումը շուկը տեսա, ադրջանագի քեդին է վերծուցի, Ռիշարը դունը սպաննեցիր, ես ստարոյի խոսքը մտի գրի քեզ մաշվանելու համար, ապերախտ, կեղտոտ, սերը։ Ասպած Ռիշարի ես արդը սպաննեցի։ Բանի երևի ճապել եք, ուզեի Ռիշարին էլ խոսի։ Ուզեի իրեն սեր դեր ընդրություններեն բեր, չպետք է դարկատությունները ներծեր ամուսնալուծումի նամար։ Ուզեի քեզի դիրանար, երբ ասա ադրջանագի ցայները։ Բայց մտածեցի թե Ռիշարը քույմը վրա գրանը, եւ կոդեցա բերնելու վրա։ Վրանցնեցա որ նա, ինգայսանս կբանես սկերը։ Ռիշարը այդ վիճակի մեջ տեսնելով, քենտիմը մեզ խոհանոց է բախա։ Համոզված էի որ դու հուսալ դերեր կսպանածեի ամուսինը։ Գենդի չի մալերեցի քեզ պաշտպանելու համար։ Ոչ, ոչ, Ռիշարը, սպանողը ես չեմ։ Ոչ, այլ ես։ Շտուպի։ Բայց բայց ո՞վ է ուրեմն։ Ֆրանսուա։ Հրաշալի է, չէ՞։ Ռիշարը չէ ուզելու ասորտ ծեր դցը։ Հիմա որ մնաց է ամեն ինչի ձիգը բաքը։ Ադրջանակները, հրացաները, արույցի բորդը բոլորը։ Հերացուր ադիկա, իմ արգրնային մեջ ես պանել, այս սենքեր մետ է պանալի ոչ, ամպոցին ամտերկի իմս է, ես երեխա չեմ, 17 տարեկանը, ասին գնա, մի դես պանում ապեսները, շուները, եմ նույնիս ամմածիկ է, որ չեմ սիրել։ Բայց մայրդ կսիրես, ոչ, կատեմ կես, եվ գործիտ կա, բոլոր մարդոտ հետ կզվարժանաս, ժուլը գամպուրին, Ռիշարը գամպուրի, իսկ հիմա ժուպիտներ գնելես, Միշելը ստանալին։ Սխալ է, ադեն միս ես։ Ես ձեր գազադրի շատ նված իմար եմ։ Այո։ Դուք մտածիր եք ամուսնանալու, Փարի ճանապարհ, բայց մեկ սանտիմի շիկացեցի, ամբողջը ամի մս է։ Լավ, լավ։ Ռիշարը սա թե ինվաս ինձի գտա գրացել, հոսի ես եմ դերը, դուք բոլորը կերել եք, դու եկեք ոտներ ուսացել, թե ոտ ձեզ մեկ պեկ գտաղեմ, շունե, շրախտով, Նորեն բգա, իշ բգա, ճակատակիրս է։ Ռիշարի դեսքը։
Այս ինչ ընտանիք է։ Դե ծերդերը լայի, պիտի վարանեի աս ընտանիքի մեջ մտնել։ Հավատացեք, որ իսկ ամես կվարանի։ Հա՞։ Ժառանգություն չգա, ուրեմն լարար չգա, չէ՞։ Չեմ պատասխանել ձեր լրբություններով, բայց գիտեք, որ ձեր առաջին ոչպարին, ոստիկանության մի դեպք է դուք սիկնոջ գեղեցիկ աչքերով սիրում եք, խարդախություն վրացեք ոստիկանությունը մոլորեցնելու համար, եսսի։ Իսկ եսա, եթե ձեր բուրժուա հարաբերական ինքնահավանությունը չզալեք մեկ կողմ չտնեք, մի դեպքում ոստիկանության որ Ռիշարդը դեսակ մահամերձ վիճակի մեջ եւ փախավ, վադիմով ես, եսա լսի։ Կարող ցեզի լավ։ Ամենջապես որ ոստիկանությունը թաթրի Մակ Գրեգորը եկավ ընտրել է, ինչ որ շատ հավանական է, ցեզի խորհուրդ կտամ որ խոստովանի կամեն ինչ։ Անշուշտ, եթե Ռիշարդը դուք չսպանեցի։ Ոչ, ես չսպանեցի։ Ոչ, այլ ես։ Դիգինը գարձել թե դուք սպանեցի, իսկ դուք ալի գարձեք թե դիգինը սպանեց։ Բայց եթե ցեզ մեր ոյը մեկը չէ, ով է ուրեմն։ Ով շահոն է Ռիշարի սպանութենեն։ Ինքը անշուշ։ Եթե Ռիշարի ինը բաստինեն գտակը առած է։ Հանգարելի է։ Բայց եթե այդ գտակը չես ստորակրված, ոճրակորձը այն է, որ այդ ժառանգութենեն դուրս մնացած է եւ զրկված։ Ով է Ռիշարի ժառանգորդը։ Ամբողջ արծը։ Ես չեմ, մենք ամուսնացած ենք անչափման օրենքով։ Ֆրանսու, ի՞նչ մտածա։ Հանդարտե, հանդարտե, քիչ մանակստաց։ Մեզ սարկա, ո՞ս սարկա։ Ես։ Մեզի սպառնաց զենքով։ Պարոնը սարոն անցած ուրիշ ավելի մարաճ։ Հիմա դիքի մարգոն գրնական, թե չէ ենք նոր մտավոգություն, շուտ պետք է ծնենք։ Շնորհակալ եմ։ Ահ, շնորհակալություններ։ Ֆրանսու, ֆրանսու, դրաս։ Ո՞նց որի հարկ։ Գինը քիչ միջակի մեջ գտնայինալ։ Լավ։ Օրիոթիվոն։ Այո։ Երյակի գայն գտակեմ, որ պարոն Ռիշարը նա ձեր կամ պիտի ներ։ Աղոտ կերպով։ Երբերի վեր։ Երկու շաբաթ առաջ աստիգինները մեկնեցան Փարիզ։ Անոնց բացակայությունեն օգտվելով, պարոն Ռիշարը գանչել դվակ իր նոտարը և միասին առանցնացան գրասենյակ։ Ինչ ասին կամ ինչ հրի չեմ գիտեր։ Բայց հացոցոր ինձ ինձավ, որ համը չխոսին, լուր մնա։ Նաև ասավ, թե ինձ ալ բաժի մահանաձերելը գտակի մեջ։ Անշուշտ ես չհավատացի երևը։ Պետք է ոստիկանությանը խնդրեմ, որ նոդարը դեպսես։ Ֆրանսուան արտընծա։ Ինչ կտայցավ։ Կվլուխս կծավի։ Ահան չի կատարված, աթորին վրա էլ ակապիտ կեղծելու հարինգար։ Նոր եմ կուզեմ, նոր եմ, մեր եմ իծևանում, որ նոր եմ ինձ եմ ինձ կտարվում։ Բայց կուզեմ, որ երկ մեր կեսինցի։ Հինետրիո Ես իրանտամանուց վիճակի մաճարով դարիներ եմ եւ իր դեղը ես կստորակրեի։ Եվ ինչու է այդ հարցումը։ Գսենք է Ռիշարը հրած էր կամ պիտի ելեր ուրիշ գտակը։ Եվ ով է ժառանգորդը։ Ֆրանսուան ըստ իրեն։ Ի՞նչ։ Երազը ի՞նչ է։ Ֆրանսուան ժառանգորդ Վարդե դե Շարանս ընտանիքի հարստության։ Ինչու ոչ, ինքն էլ Վարդե դե Շարանս կգոչվի։ Կգոչվի։ Միայն։ Ցեզիկա քիլերմ, քելքը քելքի ժառանգորդ։ Եթե իրանը ես ինքսականով պիտի քնեմ։ Վստահ եմ, պիտի չպետք տվի։ Փոթորիկի հոտքը եմ բանով երես փոխան։ Եթե քիչ առաջվա ասածս մասին մտածեիք, իմ վիճակս հայտնի կլինա։ Ես գնել պետք եղածը։ Գնա։ Հասկանալ թե ինչի մասին է խոսքը։ Ես բարո Ֆերոնեն խնդրեցի, որ ինձ նոկորցը կգտնեն։ Հա։ Ես շատ պիտի ցավեմ, եթե մեկնիս։ Իվոն, ցուն անտերիս բասարգող ես։ Իվոն, քեզ մեծ բադբախտ Տիրիվանտաբահուհին է, քիչ կգտնվին։ Իվոն, ես դիգնոջ մեծ հավատարիմ գողագիցն է, չգնա ելևս, դիգին։ Ոս մնացեք, ճիշարժի։ Կապիտանն է։ Նորություններ կա, տարօրինակ նորություններ, գեցեք, ծերսանեն։ Հա, առաջի, դերեկություններ ծեր մասին բարոն ստարով։ Ստացված ձեր տնորենեն, Դադաստանական ոստիկանությանեն և Հնդկաստանեն։ Մինչ է մոգացիք։ Իհարգե։ Վշնորավոր է։ Գադարյալ տեղեկություններ, գադարյալ վար ու պարկ, գադարյալ պարոյական։ Գարձեն։ Ինքնության օրինավոր դեր։ Պատվաստի վգայակրով եւ չափահաս։ Իդեալ ամուսինն է։ Ահ, ես կամովին ամուրի մնացած եմ եւ երբեք նվադակս փոխելու նպատակ չունիմ։ Կանադայի եկած տեղեկությունները շունչս բռնեցի։ Նախ Դիգի Մակ Գրեգորը իսկապես մեռած է երկու տարի առաջ։ Եվ ինք մտած է, որ ձեռն աշխատել Ալասկայի հյուսիսային կողմում։
Մատ Գրեգորի հետ կգտաք։ Այո, ցերտադալեցիք։ Անգարելի է։ Անգարելի ինչու։ Որովհետև Մատ Գրեգորը դարիմ առաջ մեռած է։ Մեռած։ Մեռած է։ Ահա մահվան բգայակիրը։ Փայցայնադե։ Այո, այնադե։ Շվարածի մոպշա։ Ադիգա ամեն ինչ կփոխի։ Դարիմ առաջ մեռած մեկը չի գնա քերտի բկիրերը կգտնել եւ փակցնել։ Աշուշտ ոչ։ Ուրեմն Ռիշարը սփանողը Մատ Գրեգորը չէ։ Ուրեմն դրասը սփանողը այն տեսակ անցնել էր, որ դեղյակ էր Մատ Գրեգորի սփանալիքները եւ ապացույցներ եւ ադոնցմի այն օգտվեցավ։ Ճիշտ է։ Փորձեցի ոստիկանությունը մոլորեցնել հասական ծերմը, բայց դեստեի ադիգա երկար չի դեպի։ Ուրեմն ով է ոչրակորձը։ Ոչրակորձը Կանադա չէ, ոս է, ասել գուզեմ այս շրջանին մեջ է։ Միջնել ես մոտորիկի մեջ Պետք է վկայությունները զուշանալ։ Կապիտան, քանի որ քնությունը նոր հիմքերով վրա մի դեր սկսի, դու բամբեգա որ պետք է նկատի արեք։ Վերաթարնանք այդ մատներու երկու հետքերուն, որ գտան բարին եւ պատվանի վրա։ Դու գադոն Մատ Գրեգորին վերապրեք։ Որուն է, ահա ոչածը։ Իմս է։ Շարելի չէ։ Այո, դու Մատ Գրեգորին երևենին գցրի։ Գադոն ամառալ մտքեսի երազի։ Երեք դիշեր եկա Արիշանին հաստական արծիվի մասին խոսելու։ Զուտ հաստական ընդդրություններով մասին։ Իր գարցի կարծիքը, քաղտի բանը, չէ՞ կարը Արիշանին հետ խոսեցա եւ ես ճամ վերջ իր մեջ բաժնեցա։ Գետնում որ Արիշանը ես չսփանեցի։ Լավ, դեղա ֆիրմն ակրեմ։ Գրեցեք խնդրեմ։ Մեկը գա որ գտնեմ վկայել ծեր երեք այստեղ ներգաճա մասին։ Աշուշ, դիգի մարդոն դեսած է, քիչ առաջալ ինձ իջեցուց։ Ստե, այո։ Երեք քիշեր բարո ֆերոնը տեսա։ Ինչու ի՞նչ ճսի։ Հետկերու փողարկում։ Բադիժը երկու ամիս փանդ։ Ձեր մասի շատ գծու դեղագիրը մի քրեմ արկելի դի։ Ցավին։ Արտարության քտին երբեք քնտալու չես սիրելի դի։ Ոչ ալ ոստիկանության քտին, հա։ Իսայսեկը, ես կամակի դագարա ձեր օդե դերա։ Ես։ Ես Ռիշարի շարան կորտնեմ։ Իր բոլոր զեկերը ինձի կպատկանեն եւ իր բոլոր դրամերը։ Կամած, կամած։ Ես այս ենքը գկրամեմ, գղբանք իրակ պիրարնեմ անկությանի սենյակի մեջ կտնով անպողծ ինամը թերքը։ Կապիտեն, ես շամը վեցել առաջ պետք է գուսակալին կորվա, գնա վերտա։ Խնդրեմ, հայց մի մորնակ բաղարդուղթին ոստիկանչուն կալու, ստորակրելու համար ձեր հայդարարությունը։ Կխոստանամ։ Ընգերանամ ձեզի։ Այդ ձեկերը չնպակ, կարգիրը, այդ ձեկերը իմ ուսկ։ Հոս եկեք պարոն Ստարով։ Նստեցեք։ Ձեզի ասելիք ունի։ Հետքերը առակ կնդանան։ Դուք ողջ միտ մեկը դերևի։ Եվ հետո օդարական մնեք մեզի համար։ Գրնա ուրեմն ծառայությունը խնդրես քեզ մեն։ Ծառայությունը որ չեմ գրնալ ընդանիքի սանդամները խնդրել։ Անգարելի է։ Հարգե դիգեն պայցլես։ Միջև իմ այս սպանության պածադրությում ընդարդում, Մատ Գրեգորը եմ իր վրեժը, ադիգայի զորու չէ իմ այրևս, պածայդերունում, որ ոչակոծ այս տունել մեկն էր, ես ժուլի թագակ մլարեցի, բայց դագեր աղեք թուրս եգավ, ինքը չէ ուրեմն, երկու օքիալյան, որոնք գասկածե թուրս է, Լարան և Իվոնը։ Ինչու։ Գրատի հարվածները մեկ երկվարյան վերջ, երեքսան վերն էին, իրենք չեն ուրեմն։ Պայմանով որ այդ հարվածները լայն իսկական են։ Շատ մզենքի ցայներ ելան եւ շատ ալ որոդոմի ցայներ լսվեցան։ Ցեզի գսեմ թե այդ երկու գիները հանցավոր չեն։ Ձեր այդքան բջրական լալը գարձել գուտա թե գիտեք ոճրակոզին օբլալը։ Գիտեք օբլալը։ Գնալ ալ պարոստան։ Ցեզի քախնիկը պիտի դամ։ Ես հիվանդ եմ։ Շատ հիվանդ։ Սիրտս մեկ վայրյանը միշտ գնա կենա։ Հա ոչ շուտ։ Լավ մտի գրեք։ Ես կբաշտեի դրաս Ռիշարը։ Աֆրիկայի ագացի մեջ օրեր փոխվեցավ։ Դարձավ սադիկ, թշոխային, դարձավ հրեշմա։ Աթոռի վրա կանված մնալու դարավանքին գչարչարեր ուրիշները։ Ես սկսավ ադել լարային դղան։ Ֆրանսուային այդքան շղայինը դառնու պատճառը Ռիշարն է։ Քանով Իվոնին։ Իվոնը նույնիսկ շամը դեր դրած էր այդ տղերը։ Որպեսզի այս տանը մնա, ես Իվոնին ամսականը երավապտեցի։ Իսկ Կարող լարային, ինչ անարքանքներ, զանազան արարքներ այդ գնոչ կրխում։ Ռիշարը ինքն էր որ հոսկաշել ջուն ֆերոնը, իր գինավոր թևերի մեջ շրելու համար։ Թեր չլալա, չեմ մեղացրեր, քանի քրագրելու ցանկություն ուներ։ Այո, Ռիշարը թարցած էր,
զարհուրելի անցմա։ Նույնիսկ իմ մայրական աչքերում զզվակ կվաճարեր։ Այո, դարձած է հրեշմա, շարակոց կազանմա։ Շարակոց կազանսածը կսատկեցնեն, կփնաչնչեն այդ մահը, այդ փնաչնչումը պետք չէ իրեն դրվեր այդ անցի գողը, որ իրեն ետ տված էր։ Այդ անցը չէ միան, որ իրավունք ունի, շուտ եկ։ Ասինչ արհեստ է։
Բարոն Երեսփոխանը գնաց։ Այո։ Գրվեցանք իրար ու այդ պարտեզի մեջ փաներ մսինք, վերջնական փաներ։ Լարա։ Ինչ ես։ Նամակ մը դիգին Իմոնեն։ Դիգին Մարգոյան Սերգեյը։ Ուզեմ փանան։ Այո, ես վկայեմ Պետրոյին։ Անշուշտ։ Գսեթ է ոչրակորձի ինքն է։ Հաստվածին, կարելի բան է։ Ոչ, հնաստը սկսեթ է ինքը չէ։ Ով է ուրեմն, որովհետև անգարելի է, որ Ֆրանսուան է լա։ Վստահ եք։ Անշուշտ։ Ուրեմն, գրնակ ինձի հինգ վարյան վստահին, ես որ երեկ հիշեր ցեզի վստահեցա։ Այո, ինչ պիտի ներք։ Պիտի խոսեցնեմ Ֆրանսուան։ Պիտի փորձեմ ոստմանեցնել։ Եվ եթե հանցավոր չէ, պիտի փորձեմ պաշտպանել։ Մի դի պաշտպանեմ Ֆրանսուան ապոչ ուժովս։ Դու ուրեմն դագավին կմնակի բարեկամսը։ Այո։ Ձեր բարեկամը։ Միշտ ձեր բարեկամը։ Դու փորձեցիք ժյուրին օգնել։ Ինքը ոչ մնունի շրաց ցեզ օգնելու։ Դու երեք դիշեր քծի սան խնտացի։ Այդ բոլորի մայնձի երասի վես սկուքը։ Հոս հոս կամ ինքերոս։ Շատ լավ։ Լավ։ Իվոնը կապիտանը գարաշա։ Դուք դեր զբաղվեցեք։ Շնորհակալ եմ բարոն ու բարոն ստարը։ Ինչ է։ Ուզես սպանել։ Սենքի իմսը։ Գտանեմ ապահովել մա մարդ չի գնալ քրավել։ Բայց ո՞վ ուզե քրավել։ Ոստիկանները։ Ահ, այնadə պետք է սկսենան։ Այս սենքը պետք է բահենք։ Որ բահենք։ Ես ալ գործեմ մտածել, բայց երբեք աջերի չէ ադրջանակը գործի դուած։ Ձեր վրա վստահություն չունիմ։ Գուզեմ քեզ օգնել։ Ես օգնությանը բեջունիմ։ Ես իմ հասուն մարդ եմ։ Ռիշարին մերերեն հետո ես մեծա։ Աստամ մեջ մի ակտագամարդը ես եմ։ Վայ։ Այդ ադրջանակը Ռիշարը սպանող է։ Այո։ Կապիտանը պատուցի։ Բրավո։ Բայց իմա պետք է սկսի լա։ Այո։ Գերացես որ Ռիշարը իսկապես կգնա քեզ հիվանդանոց մղրգել։ Այդպես կսեր։ Շատ դերդուտ մարդ է Ռիշարը։ Իրեն անգամ ասել ես որ զինքը պիտի սպանես։ Ճիշտ է, ճիշտ է։ Եվ խոսումը կանարեցի։ Բրավո։ Դրամատնը միշտ պետք է խոսումը կանարի։ Մը դիգրե։ Ռիշարը ես չսպանեցի։ Բայց ադեգա մերումը չսեք։ Խոսք։ Ուշարը ջուր արտոնե, ջիղարտ։ Այ, ի՞նչ տակի, իգայերը։ Գործ է սա։ Ես Ռիշարը մորա գրագեցի։ Ոչ, չեմ ավադա։ Արտոնը սիրտ խարեց, ուժս բարձեվալ։ Գրագեցի եւ շապի հանգած կասկամելու բախա։ Չեմ ավադա։ Մարտի գիտեր դե ցերկես ինչերու կա։ Բոլորը հետի դեր դրասենցի։ Ես վտանգավոր եմ։ Ռիշարը ադիկ ասկեցած է։ Գուզեր ակելա բակել, բայց ոմը ճուրեցա։ Ոստիկանչան ու պիտա չի։ Ոչ, ա ոչ։ Ավելի լավ է քեզի հիվանդանոց մտնել։ Ոչ, դոկտորը սահավատ մգացրեք որ խոսի։ Հիվանդաբանը տեսակ տեսակ ասեղներ գրել է։ Ոչ, ա ոչ, հա։ Հիվանդանոցը ոչ։ Ուրեմն ոստիկանը չէ։ Ոչ, կապիտանը զույգ մտերական բունի կերմանը։ Ճար, չեմ ուզել։ Եվ ինձինքդ կգտնես խավար խոցի մնա։ Չեմ ուզել։ Ուզե բաղջին անգարել։ Չեմ ուզել։ Ուրեմն խոստովանի որի շարս բանալու դու ես։ Ես դիքսի գսկա պաշտանել։ Մի շարժի գնալեմ։ Չես գնա պաշտանել։ Մեջը բան ես դու դի պաշտեմ։ Սկսուցածեք ղեծեվատոներն։ Դե հա, իսկապես ղեծեր։ Ֆրանսուան, մի շարժի, մի բացրեք։ Դամաց, դրաս շատ լավ է։ Հիմա գուգատակերպություն վերջացած է։ Ածենքը հոստում։ Եթե դիճ մնա մոդենաս, բունակի գրանը։ Դե ի՞նչն է։ Մահեն, ես վախտան։ Ոչ, առանց քեզի կյանքը ինձ համար արժեք չունի։ Հոստուր ածենքը։ Մի մոդենան։ Ֆրանսուան, ծենքը հոստում է դրաս։ Ծենքը բարձրաց։ Ծենքը հոստում է։ Ոչ, դրան քեզ բաթի ծենքը խեն։ Խեն։ Ոչ, խեն կան դու բան։ Չեմ ուզեմ փոշանալ դան։ Yes, down there!
ուրեմն դուք ոչրակորձը Ֆրանսուան եք դարի։ Իհարկե, այդ անհավասարակշիրտղան գրակա ձեր իշարի վրա երկնականի եմ բարվեց, ահավոլորը։ Իս սերտևը… Ոս սգրտուկմը, պայցեց այս նջին շուրջ ամուկ բիլի գազմագերմեմ, նգարսալ թե թերում մեջ բիլի կրվի, եթե դուք դունորենինական չին պաներմը պսպսակ։ Սիրով, պսպսակ։ Այս պիսով մեկ ամիս եմ բարկեր վստանամ։ Հանքստյան փոշագսը ավահոված գլամ։ Մագու մեկ միս մագու։ Այո, կարելի եղացի չոպ շուտ,
պաշտոնական թուղթ մու գտան քեզի ստորակրելու իրավունքը ամեն ինչի մեջ ես վերջացավ դու կանգը մեկնիք պարոն Ստարով այո հոլորն ալ այս տուն են գպախին ուր էիք մինչև իմա Բերլատունը Ֆրանսուայի հանի բաբայի քարայրի մեջ Ես դղա իր մահը ցեզիած սա պատճառեց չէ Անգարց կապեց այդ դղուն Ինչի կս հանցավոր գսկա Մեկ չեր որ ձգի իմ որ կմե Երբ մի ինչի մորնա մեր մորջու դգրանիքի վրա Հանցեք Իրավում կունի լրության պետք ունի փոլորսա Պետք է մորնակ Բարոն Ստարով դուք խոստացած էի ինձի կրտել ոճրակործը Ես վստահ եմ, որ Ռիշարը սպանողը Ֆրանսուան չէ։ Չեմ գիտեր այլևս ինչ չեմ, դիգի։ Ես պարզապես մգամն եմ, ես ոստիկան չեմ, դիգի։ Ցտեսություն, պարոն Ստարով։ Ցտեսություն։ Ես վերջանալով ես կերտրով քրոջս կով։ Հստաբեր, այսպես ավելի լավ եմ։ Խերջ պարգում։ Ուչան ես, ուչան էր այլևս երբեք ամգիսկով միրի չկրանա։ Ոչ, երբեք մի մորնակոտ Ֆրանսուան հերոսից երգը խա, եվ դանիք եմ մարինգամ, արգասով, ոչ նա գործի ինկը լարգամ, ոչ ադիկամ ոսիկանության գործի կուկա։ Ոդի գրեք միշե, նետնավես Ոստիկանությունը մոլորեցին ուրնում բավագով էր, ես երևագայեցի եվ ստեղծեցի այդ պամակը, մեր շեշտելու ահար պակ գրեգորի մեղավարդությունը, որ մերաց արձած է իր վրեժը ուծելու, չպես գիտպայից է, պակ գրեգորը դարի մահաջ մերաց է արձել։ Դարձա ձեր պարեգավում, դարձա նագը գամ բգամը, չուկ կարձեցիք թե,
երեք գիշեր էս եղա ձեր օրտը բերվում, բայց դուք եղաք իմ օրտը սպանեցիք. Դուք ես սպանեցիք Ավուստինան, ես սպանեցիք Սամագը. Ինչո՞ւ ես Սամագը ես սպանված է։ Ես սպանված է։ Աշինը պատված է։ Բայց գրեգորը բերանց է արդանության աչկին, ոչ մակ պիտի գարել արիսմ է խաստվարությում ու գործեր երտենք, բայց ավազի է գործածիքն է, որ ուջածան վրազիս, վրազմակ, դա ուզ մեզ ամբեզ ովը, վրազմայի պատճարավոր որ չգրծանը սեր այլևս, Միշայրի բարին գործես է, բարդ եմ ուջարված է, այս վրասուայի մահ ես պետք եմ ուջարեմ, ալո, ոս սիգարությունը ետեք աչիք, շատ կարևոր է, Alo, tık illara bağırmayın güzel sesiyle tuzi. Alo, kapiten. Ha, Potoriga. Kapiten, sesi şan karevoru selik tuğunin. Sesi şan zara gışın çışmar tutuyumu güzel vaydın kapiten. Sesi güzel misin? Bor, Կողսուվագի կարվածներու արուծախողը սպողող մեկը, ամմեր ինչ պիտի ծախեմ, արյու այը պիտի հելանամ հերում, ուր չեմ գինեց, հերում, կարելի է ազի ճամ հերում. Նարա, ծտեսությունս են,